Simon, ihr stört ja die Maßnahmen. Geht weg. Ja, wir gehen schon. Չորեքշաբթի վաղ առավոտից Գերմանիայում զանգվածային հատուկ օպերացիաներ են սկսվել։ Խուզարկվել են Ռայխսբյուրգեր շարժման աչակողմյան ծայրահեղականների եւ նրանց հետ առնչություն ունեցող բարձրաստիճան այրերի տները եւ այլ հաստատություններ։ Եվրոպական լրատվամիջոցները գրում են երկրում հեղաշրջման փորձը կանխելու մասին։ Գերմանիայի դաշնային դատախազությունը հայտնել է, որ երկրի 11 շրջանում խուզարկություններին մասնակցել է մոտ 3000 ոստիկան։ Ահաբեկչական կազմակերպությանն անդամակցելու կասկածանքով ձերբակալվել է 25 մարդ, այդ թվում գործող եւ նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ։ Եվս 3 մարդ ձերբակալվել է ահաբեկիչներին աջակցելու մեղադրանքով։ Նշվում է, որ որոշ ծայրահեղականներ, որոնք պատրաստվում էին գործող վերնախավին տապալելուց հետո ստեղծել կառավարման նոր համակարգ, համապետական սկզբունքներով սոցիալական կամ ֆինանսական ոլորտներում ազդեցիկ դեմքեր են, մասնավորապես հատուկ ծառայության բունդեսվերի նախկին աշխատակիցներ եւ բունդեստագի նախկին անդամ, այլ ընտրան Գերմանիայի համար կուսակցությունից նաեւ նախկին զինվորական։ Ամենացնցող տեղեկություններից մեկն այն է, որ Ռայխսբյուրգերի ենթադրյալ անդամ կարող է լինել նաեւ արքայազն Հենրի 13-րդը, նասերում է 9-ազնվական տոհմից, որը կառավարել է ժամանակակից Թյուրինգիայի տարածքը մինչև 1918 թվականի նոյեմբերյան հեղափոխությունը։ Հենց Հենրի 13-րդն էլ պետք է ղեկավարեր նոր պետական համակարգը։ Արմատականները մերժում են Գերմանիայի հետ պատերազմյան սահմանադրությունը եւ կոչանում բռնի ուժով տապալել կառավարությունը։ Ռայխսբյուրգերները կարծում են, որ Գերմանիան դեռ օկուպացված է արևմտյան դաշնակիցների կողմից, չեն ճանաչում Գերմանիայի դաշնային հանրապետությունը եւ իրենց համարում են գերմանական Ռայխի քաղաքացիներ։ Շարժումը ստեղծվել է 1980-ականներին, 2020 թվականի դրությամբ Գերմանիայում շարժումն արդեն ուներ 19,000 կողմնակից։ Դեր Շպիգելի հաղորդմամբ խուզարկություններն անցկացվել են Գերմանիայի հատուկ ուժերի ջոկատի ստորաբաժանումներում։ Այս ջոկատը նախկինում էլ է մանրակրկից զննվել աչակողմյան շարժումներին հարելու մեղադրանքով։ Բիլդի փոխանցմամբ Ռայխսբյուրգերները ցանկացել են գրոհով ներխուժել և գրավել Բունդեսթագը։ Գերմանական դատախազության հաղորդագրության համաձայն դավադիրները պատրաստվում էին հոսանքազրկել ամբողջ երկիրը, ոմանց տներում հայտնաբերվել է նույնիսկ ահռելի զինանոց։ Ըստ ոստիկանության կասկածյալները կապեն հաստատել Ռուսաստանի ներկայացուցիչների հետ, սակայն աջակցություն չեն ստացել նրանցից։ Ձերբակալվածները ցանկացել են բանակցություններ վարել մի շարք պետությունների հետ և ստեղծել անցումային ռազմական կառավարություն, որից հետո կհամաձայնեցվեր Գերմանիայում նոր պետական կարգը երկրորդ աշխարհամարտում հաղթանակած տերությունների հետ։ Այս պարագայում գլխավոր երկիրը Ռուսաստանն է, որի հետ կապը չի հաստատվել, սակայն հայտնի է դարձել, որ ձերբակալվածներից մեկը Ռուսաստանի քաղաքացի է։ Գերմանիայում Ռուսաստանի դեսպանությունը հաղորդել է, որ դեռ ծանոթություններ չի ստացել գերմանական կողմից ռուս քաղաքացու կալանավորման մասին, սակայն հավաստիացրել է, որ բողոքարկումը ստանալու դեպքում նրան կտրամադրվի անհրաժեշտ խորհրդատվություն և իրավական աջակցություն լիազորությունների շրջանակում։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։